Հա, հիմա ինչ։ Ինչա թե մի տոն բաց ա եղել այդ պատի գույնը, դու պիտի բռնես ու նեղանաս, չէ՞։ Հա, պիտի նեղանամ։ Ինչի՞։ Տղա ջան, դրե սպիտակ ես ներկեմ։ Մոխրագույն էի ուզում։ Լսի, այդ ես եմ էշ, որ քո բոլոր նազոտ ուզերը քաշել եմ։ Մի կուխնյայի դռան ռուշկեն դու 7 անգամ փոխել տվեցի։ Լավ եմ արել, դուրս չեկե փոխել եմ։ Լսի, ոչ փող կա, ոչ հնարավորություն։ Ինչ արե արել ենք, հերիք ա։ Չկա, հա։ Չէ, Չկա չկա։ փող, չկա, հա։ Չէ։ Դե քշի գնամ։ Քշի գնամ։ Ուր։ Քշի, քշի, տնամոն չկա, լե, քշի էլ։ Բերե չլինի բերել ես գլուխս ուտես տունը քեզնով անես։ Մի հատ քիչ խոսա, հա։ Տունը սենց թենենց ինձ էլ մնալու էր, ընկել է առաջ։ Всё, մենք էլ անելու բան չունենք, այս մարդիկ սաղ կկազմակերպեն։ Ի՞նչն են կազմակերպելու, պատի գույն փոխելը, թե մեր բաժանման պրոցեսը կազմակերպելու։ Բացի բաժանվելուց սաղ անում են։ Ապառիկով վերանորոգում են անում ու միակն են Հայաստանում։ Ապառիկով վերանորոգ։ Հա, սրանց հետո չասես փող չկա եղավ, այդ բան կերպան էլ չեն գնա հասնի, իրանք սաղ կկազմակերպեն։ Սաղ համաձայն եմ։ Ինձ մենակ մի բան ասա, այս մարդկանց էլ ես ինպես տանջելու։ Կատականում մորասեր մարդ ունե։ Այդ տղա իրանք պայմանագրով ման սաղ կազմակերպում են, որ սենց խնդիրներ հանկարծ չառաջանա ու տուն ճի ժամանակին պատրաստ լինի։ Վայ։ Ամեն ինչ ընտիր ա։ Բա ապառիկով ա մուծելու։ Էդ ուր արի։